Հրապարակվում է Բարձրագույն դատական խորհրդի 2026 թվականի ապրիլի 27-ի որոշումը։ Այսպես, Բարձրագույն դատական խորհուրդը քննելով արդարության նախարարի միջնորդությունը Արարատի եւ Վայոց ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանրության դատարանի դատավոր Ռուբինա Աթոյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ որոշեց բավարարել։ Արարատի եւ Վայոց ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանրության դատարանի դատավոր Ռուբինա Աթոյանին հայտարարել նկատողություն։ Որոշումը ուժի մեջ է մտնում հրապարակման պահից եւ վերջնական է։ Միաժամանակ տեղեկացվում է, որ Բարձրագույն դատական խորհրդի անդամներ Անահիտ Աբրահամյանը, Արմենուհի Հարությունյանը, Երանուհի Թումանյանցը եւ Կարեն Թումանյանը կիրառվող կարգապահական տույժի մասով ունեն հատուկ կարծիք։ Մասնավորապես Անահիտ Աբրահամյանը եւ Արմենուհի Հարությունյանը կողմ են քվեարկել խիստ նկատողություն, իսկ Երանուհի Թումանյանցը եւ Կարեն Թումանյանը էական կարգապահական խախտման հիմքով լիազորությունների դադարեցում տույժի տեսակին։ Նիստը հայտարարում է փակված։